Բաքուն փորձում է միջազգային հանրության առաջ ահաբեկիչներ ներկայացնել Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը։ Միջազգային իրավունքի մասնագետի բնորոշմամբ դա քրոնիկ հոգեբանական խնդիր է Ադրբեջանի իրավապահ համակարգի համար։ Քրոնիկ հոգեբանական խնդրի հետ ենք բախվում։ Արցախի նախկին նախագահները, պետնախարարը, արտաքին գործերի և պաշտպանության նախարարները, պաշտպանության բանակի հրամանատարի նախկին տեղակալն ու ազգային ժողովի նախագահը ահաբեկչության համար հետախուզման մեջ չեն։ Միջազգային ռեգիստրում չկան, հիշեցնում է իրավապաշտպանը։ Իսկ Բաքուն նրանց ապօրինի զինված խմբավորումներ ստեղծելու ահաբեկչության ֆինանսավորման համար է մեղադրում։ Արցախի Հանրապետությունը երբեք չի որակվել որպես ահաբեկչական կազմավորում։ Երկու տասնամյակ Միացյալ Նահանգներն ուղիղ ֆինանսական աջակցություն է ցուցաբերել Արցախին, այսինքն ըստ Բաքվի տրամաբանության ահաբեկչական խմբավորումներ է ֆինանսավորել Վաշինգտոնը։ Շատ տրիվիալ կլինի, եթե մենք սկսենք հիմնավորել, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ահաբեկչական կազմակերպության են ֆինանսավորել Արցախում։ Արցախի իշխանությունների հետ միշտ հաշվի է նստել միջազգային հանրությունը, հիշեցնում են փորձագետները Շեշտում, բոլոր բանակցողները տարիներ շարունակ նաև Ստեփանակերտի հետ են քննարկել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Իրավաբանը Շեշտում է, Արցախի ղեկավարությունը նաև միջազգային իրավունքով է պաշտպանված։ Չճանաչված պետությունում պաշտոն զբաղեցնելը որևէ կերպ հանցավոր արարք չէ, հատկապես այնպիսի չճանաչված պետությունում, որտեղ ինքնորոշման իրավունքը իրացվել է միջազգային իրավունքի պահպանմամբ։ Իսկ Ադրբեջանը միջազգային հանրության աչքին վարկաբեկված է, հենց թեկուզ Ալիևի ընդդիմախոսների նկատմամբ դաժան քաղաքական հաշվեհարդարների համար։ Եվրադատարանի 27 վճիռներից 11-ը վերաբերում են Ադրբեջանին։ Կարծում եմ միջազգային գործընկերներն էլ այս քրեական գործերի հիմքերը գնահատելիս անպայմանորեն հաշվի են առնելու ձևավորված վատ ավանդույթները։ Չնայած որոշ մասնագետներ պնդում են, թե Հայաստանից փաստաբաններ կարող են գնալ Բաքու ստանձնելու հայերի իրավունքների պաշտպանությունը, Սահակյանը դա անհնար է համարում։ Ադրբեջանի օրենսդրությամբ, եթե փաստաբանը չունի ադրբեջանական հավաստագիր, չի կարող ներգրավել այսպես կոչված ներքին դատական գործընթացներին։ Մենք կարող ենք քննարկման առարկա դարձնել, որ ներգրավի ընտանիքի ընտրությամբ ադրբեջանցի փաստաբան և սահմանափակ դերով ներգրավեն ոչ հայ օտարերկրացի փաստաբաններ։ Միջազգային հանրության արձագանքներից իրավաբանը ենթադրում է, որ Բաքուն ի վերջո գնալու է համաներման, փորձելով տպավորություն ստեղծել, թե հակված է խաղաղության դարաշրջան բացել։ Համաներման պարագայում, բայց եթե անգամ Արցախի պաշտոնյաները համաներման բազատ արձակվեն, ըստ իրավաբանի, հայկական կողմը միջազգային բոլոր հարթակներում պետք է ջարդուփշուր անի ադրբեջանցիների մեղադրանքները, պահանջելով Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության արդարացում։ Կարնե Մանգասարյան, Նորա Շարբաթյան և Արարատ Գրիգորյան, Հայլուր։